Ներդրումային ծրագրի շրջանակներում նանման սահմանափակ պատասխանատվության ընկերության կողմից ապրանքների ներմուծման դեպքում մաքսային և հարկային մարմինների կողմից հաշվարկված ավելացված արժեքի հարկի գումարների վճարման ժամկետը 3 տարի ժամկետով հետաձգել։ Ընկերությունը ներդրումային ծրագրի շրջանակներում նախատեսում է արդիականացնել և ընդլայնել արդեն իսկ գործող կարի արտադրամասը։ Ներկայացված ներդրումային ծրագրի շրջանակներում ընկերությունը կիրականացնի շուրջ 20 միլիոն դրամի չափով ներդրումներ, որից 13 միլիոնը սարքավորումների ձեռքբերմանն է ուղված և կստեղծվի շուրջ 15 աշխատատեղ։ Խնդրում եմ հաստատել։ Այս են նանմանն է, չէ՞։ Այո, երրորդ անգամ ենք տրամադրում և ամեն անգամ ավելի մեծացնում է, այո։ Հարցեր, առարկություններ, հաջորդը։ Օրակարգային 23-րդ հարցով առաջարկվում է ներդրումային ծրագրի շրջանակներում Ռուսալ Արմենալ փակ բաժնետիրական ընկերության կողմից ապրանքների ներմուծման դեպքում մաքսային և հարկային մարմինների կողմից հաշվարկված ավելացված արժեքի հարկի գումարների վճարման ժամկետը 3 տարի ժամկետով հետաձգել։ Ներդրումային ծրագրի շրջանակներում ընկերությունը նախատեսում է տեղադրել էլեկտրոստատիկ պատման համակարգ, որի շնորհիվ կավելացվի արտադրության հզորությունները և կընդլայնվի ապրանքային արտադրանքի անվանացանկը։ Արդյունքում փայլաթղթի լրացուցիչ կթողարկվի տարեկան 5600 տոննա։ Ծրագրի իրականացման նպատակով ընկերությունը կկատարի ներդրումներ շուրջ 420 միլիոն դրամի չափով։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն չկա, հաջորդը։ Օրակարգային 21-րդ հարցով առաջարկվում է փոփոխություն կատարել 2016 թվականի հունիսի 16-ի կառավարության թիվ 616 որոշման մեջ, այդ որոշմամբ ASCE Group բաց բաժնետիրական ընկերությանը տրամադրվել էր օժանդակություն ներդրումային ծրագրի շրջանակներում ներմուծվող վառարանի համար ավելացված արժեքի հարկի վճարման ժամկետը 3 տարի ժամկետով հետաձգել, սակայն մատակարար կազմակերպության կողմից փոխվել են վառարանի առաքման ժամկետներն ու ծակման երկիրը, ուստի անհրաժեշտություն է առաջացել շտկում կատարել վերենշված որոշման մեջ և ժամկետները համապատասխանեցնել։ Խնդրում եմ հաստատել։ Իսկ ներդրում ինչքան է։ Այս ծրագրի շրջանակներում նախատեսում են մոտ 50 միլիոն դրամի չափով ներդրումներ։ Նաև բառն մասը չեմ ասում։ Բայց 2.5 միլիարդը ինչա։ Դա ընդհանուր ծրագիրն է, ընդհանուր ներդրումային ծրագիրն է, միայն բառն։ Հարցեր, առարկություն չկա։ Հաջորդ հարցը։ Օրակարգային 39-րդ հարցով նախատեսվում է ստեղծել Սյունիք ազատ տնտեսական գոտին Սյունիքի մարզի և Իրանի Իսլամական Հանրապետության սահմանագծին, ինչը կնպաստի արդյունավետ տրանսպորտալ լոգիստիկ և արդյունաբերական հաբի ստեղծմանը, մարզի սոցիալ-տնտեսական զարգացմանը, կխթանի արտասահմանյան կապիտալի ներհոսքը դեպի Հայաստանի Հանրապետություն, կնպաստի Իրանի Իսլամական Հանրապետության հետ տնտեսական կապերի ամրապնդմանը և Հայաստանի Հանրապետության տնտեսական ներուժի առավել արդյունավետ օգտագործմանը։ Ազատ տնտեսական գոտի ընդհանուր տարածքը կկազմի 32 հեկտար։ Ծրագրի իրականացումը ենթադրում է փուլային սկզբունք, առաջին իսկ տարում առաջին փուլում նախատեսվում է առանց հողային հողերի ձեռբերման միայն շինարարության մասով 3 միլիոն ԱՄՆ դոլարի չափով ներդրում կազմակերպչի կողմից, որի արդյունքում կստեղծվեն նվազագույն անհրաժեշտ ենթակառուցվածքները և հնարավոր կլինի արդեն այս աշնանը մեկնարկել ազատ տնտեսական գործունեությունը։ Ազատ տնտեսական գոտու գործունեության ընթացքում, պարոն վարչապետ, ակնկալվում է ներգրավել մինչև 120 հիմնականում օտարերկրյա շահագործողներ, որոնց համախառը ներդրումներ կկազմեն ըստ մեր գնահատականների շուրջ 350-400 միլիոն ԱՄՆ դոլար, կարտահանվեն միջին տարեկանում շուրջ 100 միլիոն դոլարի արտադրանք։ Եվ գործունեության ընթացքում, երբ որ ամբողջովին 3 փուլն էլ իրականացվին, նախատեսվում է, որ ազատ տնտեսական գոտում կստեղծվի շուրջ 2500 աշխատատեղ։ Ուզում եմ նշեմ նաև, որ Սյունիք ազատ տնտեսական գոտին հիմնվում է պետություն մասնավոր համագործակցության հիման վրա։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն,
Պարոն Կարեն, պայմանավորվում ենք, եւ կառավարության որոշումը դուզ գա, ժամկետները դուզ գա, դուք ձեր գործընկերներին Ռուսաստանի, Ղազախստանի, Բելարուսի եւ Վրաստանի, քանի որ ես խոսել եմ գործընկերների հետ, ուղարկում եք այդ ինֆորմացիան եւ հստակ նշում եք, երբ է հարտակը պատրաստ լինելու, եւ մեր պայմանության համաձայն առաջարկություն տալիս եք, որ այն կապիտալը այդ երկրների, որոնք շահագրգռված են Իրանական կողմի հետ բանակցելու, և Իրանում տեղակայվելու, մենք պատրաստ ենք իրենց տրամադրել այստեղ պայմաններ։ Երկրորդը, Իրանական կողմի հետ էքսպորտնի իմպորտնի կամպանիայի ձևավորման վերաբերյալ բանակցությունները ուր են հասել։ Պարոն վարչապետ, բանակցությունները մենք ակտիվ իրականացնում ենք, տնտեսական զարգացման և ներդրումների նախարարի տեղակալը 10 օր առաջ գտնվում էր Իրանի Իսլամական Հանրապետությունում, այնտեղ ևս քննարկումներ են իրականացել, իրենք խոստացել են, որ մոտ ժամանակներս այդ կազմակերպության ձևավորման վերաբերյալ առաջարկություն կներկայացնեն մեզ։ Շատ լավ, խնդրում եմ։ Մենք կզեկուցենք ձեզ 10 օրը ժամկետում։ Հետևողական եղեք։ Ուրիշ հարցեր, առարկություն կան ազատ տնտեսական գոտու հետ կապված։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը։ Շնորհակալություն, օրակարգային 41-րդ հարցով առաջարկվում է Instigate Robotics փակ բաժնետիրական ընկերությանը Ալյանս ազատ տնտեսական գոտու շահագործողի գործունեությունը իրականացնելու թույլտվության ժամկետը քանի որ ավարտվել է եւ նոր հայտ չի ներկայացվել ընկերության կողմից, որպեսզի ինքը շարունակի իր գործունեությունը ազատ տնտեսական գոտում, ապա այդ թույլտվությունը ուժը կորցած ճանաչել։ Հարցեր, առարկություն, ինչու՞ն է պատճառը, որ այս կառույցը ազատ տնտեսական գոտից չի ուզում օգտվի։ Պարոն վարչապետ, ըստ մեր նախնական քննարկումների Instigate Robotics փակ բաժնետիրական ընկերությունը գործունեություն է իրականացնում Instigate խմբի մեջ, իսկ Instigate խումբը հիմնականում իր գործունեությունը ծավալում է ոչ ազատ տնտեսական գոտում, այդ նպատակներով ինքը նպատակարմ է գտել, որ իր գործունեությունը շարունակի ոչ ազատ տնտեսական գոտում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ հիմնականում ներքին շուկայում է սպառում եւ արտահանում է Եվրասիական տնտեսական միություն, եւ այն շահագրգռվածությունը, որ ինքը գործում է ազատ տնտեսական գոտում, ըստ էության վերանում է։ Լավ, այս դեպքում մի հատ խնդրում եմ ինձ տեղեկանք պատրաստեք, դուք էլ ինքներդ վերլուծեք, ինչքան մենք ազատ տնտեսական գոտիներ ունենք, ինչ առավելություններ ենք տալի, եւ նաեւ վերլուծենք, ով ա գնացել այդ գոտի եւ ինչա դրանից առաջացել։ Եղավ, իրականում առավելություն տալի սա չի տալի, մենք հասկանանք ճիշտ ուղությամբ են գնում թե չէ։ Դե չէ, մի հատ թույլտվություն ստանալու համար նամակ պետք է գրեր, էլ ինչի՞ չի գրում։ Այսինքն ինչներ իրան խանգարում, եթե ինքը մեխանիկորեն նամակ պետք է գրեր, մենք մեխանիկորեն ասեինք դու կաս։ Եթե դա իրան վնաս չի, մի հատ լրացուցիչ հնարավորություն է եւ ինքը չի ուզում, ու համենայն դեպքում ես տենց եմ մտածում, մի հատ հասկանանք։ Եղավ,